Եվրամիությունում Հայաստանի ներկայացուցչության ղեկավար դեսպան Տիգրան Բալայանը մասնակցել է կլոր սեղան քննարկմանը, ներկայացրել է Հայաստանի տեսլականը Եվրամիության հետ գործընկերության խորացման հեռանկարների վերաբերյալ։ Նա անդրադարձել է Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների ընդլայնման ուղղված գաղափարներին և առաջարկություններին, որոնք կծառայեն Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները որակապես նոր մակարդակ տեղափոխելու վերջնանպատակին։ Հանդիպման մասնակիցներն իրենց լիակատար աջակցությունն են հայտնել Հայաստանի բարեփոխումների ու խաղաղության օրակարգին և խոստացել շարունակել այս ուղղությամբ համագործակցությունը։ Իր ներածական խոսքի և հարցու-պատասխանի ընթացքում դեսպան Բալայանը ներկայացրել է նաև Հայաստանի դիրքորոշումը Արաֆային Կովկասում հարատև խաղաղության հաստատման վերաբերյալ։ Դեսպանը մանրամասնել է Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտման պատճառներն ու հետևանքները, շեշտելով Բաքվում արմատացած անպատժելիության զգացումը, որն էլ ավելի ակնառու դարձավ 2 օր առաջ Ադրբեջանի նախագահի զավթողական սպառնալից և սադրիչ հայտարարությունների շնորհիվ, որոնք լի էին առանց այդ էլ փխրուն իրավիճակն ապակայունացնելու վտանգներով։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսը ողջունում է Եվրոպական արտաքին գործողությունների ծառայության պատվիրակության այցը Հայաստան։ Պատվիրակությունը Հայաստան էր այցելել հունվարի 9-ից 11-ը և քննարկել խաղաղության Եվրոպական հիմնադրամի միջոցով հնարավոր համագործակցության տարբերակները։ X սոցիալական ցանցում գրել է Մարագոսը. Արտաքին գործողությունների Եվրոպական վարչության ծառայության վարչության պետ Ռորի Դոմին ընդունել էր Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Պաշտպանության նախարարության լրատվական վարչության հաղորդագրության համաձայն քննարկել էին Հայաստան-Եվրամիություն համագործակցության հեռանկարներին առնչվող հարցեր։ Այլ մանրամասներ հաղորդագրությունը չի փոխանցում։ Ռորի Դումին ընդունել էր նաև անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, նշել, որ Եվրամիության այդ համագործակցությունը նպաստում է տարածաշրջանում կայուն անվտանգային միջավայր ունենալուն։ Դոմն ու Գրիգորյանն անդրադարձ են կատարել խաղաղության Եվրոպական գործիքակազմի միջոցով Հայաստանին աջակցություն ցուցաբերելու գործընթացի ընթացքին։ Նոյեմբերի 13-ին Եվրամիության արտգործնախարարները հավանություն էին տվել Հայաստանում տեղակայված դիտորդական առաքելությունն ընդարձակելու Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ քննարկումներն ակտիվացնելու առաջարկին։ Եվրամիության անվտանգության և արտաքին քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի խոսքով խորհուրդը քննարկել է ինչպես աջակցել Հայաստանի ժողովրդավարական ճանապարհով ընտրված իշխանություններին Հայաստանի դիմադրողականությանը, անվտանգությանն ու բարեփոխումների շարունակմանը։ Եվրամիության դեսպան Վասիլիս Մարագոսը դեկտեմբերին հայտարարել էր, թե Եվրամիությունը մտադիր է Հայաստանի զինված ուժերին աջակցություն տրամադրելու վերաբերյալ կոնկրետ առաջարկներ մշակել և տեխնիկական առաքելություն ուղարկել Երևան։ Եվրամիության պատվիրակությունն էլ նշել էր, թե Եվրոպական միությունը լրացուցիչ կուսումնասիրի Եվրոպական խաղաղության շրջանակի միջոցով Հայաստանի զինված ուժերին ոչ մահաբեր ձևաչափի աջակցությունը։ Եվրամիությանը զուգահեռ հաճախ էլ ավելի շատ ակտիվ է նաև Միացյալ Նահանգները։ Վաշինգտոնում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը ազատության հետ զրույցում նշել է, թե Միացյալ Նահանգները հստակ սատարում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը։ Նախ թույլ տվեք ընդգծել, որ հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացումը և տարածաշրջանում բոլոր հարևանների հետ բարեդրացական հարաբերությունների պահպանումն ու կարգավորումը չեն հակադրվում միմյանց։ Հայաստանը իր քայլերը, Հայաստանի քայլերը ուղղված չեն որևէ երրորդ պետության դեմ, այլ միտված են համակողմանի պաշտպանելու մեր կենսական շահերը։ Որպես Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպան, ես համոզված եմ, որ մենք պետք է շարժվենք հայ-ամերիկյան ներկա հարաբերությունների մակարդակը ավելի բարձրացնելու ճանապարով, որը օգնելու է Հայաստանին ավելի արդյունավետ պաշտպանել մեր անվտանգային և ինքնիշխան շահերը։ Իհարկե հասկանալի է, որ երկկողմ հարաբերություններ կառուցելիս մենք պիտի առաջնորդվենք և կենտրոնանում ենք հենց մեր կենսական շահերի վրա և փորձում ենք հատման կետեր գտնել բոլոր բարեկամ պետությունների հետ, այդ թվում Միացյալ Նահանգների հետ, ինչը և անում ենք։ Դեսպանը նաև խոսել է Վաշինգտոնում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման հնարավորության մասին։
Այս պահին Վաշինգտոնում բանակցություններ հանդիպում անցկացնելու համաձայնություն Ադրբեջանի կողմից չկա։ Դուք գիտեք, որ այս շաբաթ Հայաստանի Հանրապետությունում էր ամենակովկասյան հարցերով բանակցող Լուի Բոնոն, ով բացի երկկողմ հարաբերությունների հարցեր քննարկելուց քննարկել է նաև Վաշինգտոնում խաղաղության բանակցություններ անցկացնելու հնարավորության հարցը։ Բայց ինչպես արդեն նշեցի, այս պահին որևէ հստակություն, պայմանավորվածություն չկա, դրա համար այս թեմայով որևէ կոնկրետ բան փոխանցել չեմ կարող։ Մենք իհարկե բոլոր ուղղությունները, նախ ես ինչպես նշեցի, խաղաղության օրակարգը մեր այսօրվա առաջնահերթություններից է, եւ իմ լիազորությունների շրջանակներում ես բնականաբար նաեւ աշխատելու եմ, եթե հնարավոր լինի, ձեռնարկել ամեն ինչ։ Այսպիսին էր հունվարի 15-ի լուրերի ամփոփիչ վերլուծական թողարկումը, կհանդիպենք արդեն վաղը, հաջողություն։